Հունիսի 7-ին մենք ձեզ առաջարկում ենք քաղաքական չափալախտալ օրվա ապիկար ու ադրբեջանամետ իշխանությանը։ Անպայման մասնակցեք ընտրություններին, որ հետո ստիպված չլինենք կրկնել Արցախի ճակատագիրը։ Այս իշխանությունը ցույց է տվել, որ ամեն մի հայկականը, մեր ինքնության ամեն մի մասնիկը օտար է իր համար։ Իրենք պայքարում են Արցախի, արցախցիների, Արարատի, Հայաստանի, հայ ժողովրդի դեմ։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է արցախցիներին, որ նրանք չեն զոհվել, իսկ իրականում իր ասածի ամբողջ իմաստն այն է, որ ով իր կողմից չէ, նա պետք է անպայման զոհված լինի։ Այսինքն, ինքը ցանկանում է, որպեսզի հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը ողջ չմնա, որպեսզի ինքը կարողանա թուրքական լծի տակ տեղապահ աշխատել։